Պատերազմի դժվարություններն արցախցի ազատամարտիկները հաղթահարել են պատվով, հաղթանակից տասնամյակներ անց նրանք նորից շարքում են Գերագույն գլխավոր հրամանատարից մինչև շարքային զինվոր։ Արցախի ազատամարտիկները շարունակում են իրենց չափաբաժին պատասխանատվությունը կրել երկրի պաշտպանության համար։ Միության 7-րդ համաժողովի մասնակիցներին այսօր օրհնանքի խոսքով է դիմել հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը։ Կատարվեց մի զարմանահրաշ հաղթանակ, բանակ ստեղծվեց, կար կատարյալ միասնականություն, արիական ոգի, մեկ նպատակի համար, արդարություն, ազատություն և պատիվ։ Եվ այս ամենը մեզ բերեց փայլուն հաղթանակի, որը ազատեց հեղասպանության կապանքներից ամբողջ հայ ժողովուրդը։ Համաժողովի մասնակիցները լսել են Արցախի ազատամարտիկների միության նախագահ գեներալ մայոր Սամվել Կարապետյանի զեկույցը միության վարչության եռամիա գործունեության մասին։ Այսօր Արցախի ազատամարտիկների միությանն անդամակցում է ավելի քան 12,700 հոգի։ Միայն վերջին 3 տարիներին ազատամարտիկներին միավորող կառույցի շարքերը համալրել են շուրջ 3,000 նոր անդամներ։ Հանրագումարի բերելով կատարված աշխատանքը, Սամվել Կարապետյանը հիշեցրել է, միության գործունեության հիմնական նպատակն է ամենօրյա աշխատանք նպաստել հայրենի երկրի զորացմանը և հարկեղած դեպքում լինել բանակի կողքին։ Անցած 3 տարիների ընթացքում մեկական չէ, որ մեր միությունը դա ցույց է տվել գործով։ Օրինակներ շատ կարելի է բերել, բայց բավարարեք միայն 2015 թվականի ապրիլյան գործողություններով։ Այդ օրերին հայրավոր ազատամարտիկներ առանց որևէ մի կոչի կամավոր միացան հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերին։ Առաջնային գծի ամենադժվար հատվածներում քայլին կերպով կատարեցին իրենց առջև դրած խնդիրը։ Նրանցից ոմանք հերոսաբար նահատակվեցին երկրի պաշտպանության դիրքում, փառք մեր զինակիցներին, փառք բոլոր այն ազատամարտիկներին, ովքեր կամավոր կանգնեցին հայրենիքի առաջնագծում և այսօր պատրաստ են անհրաժեշտության դեպքում կրկին զինվորագրվել մեր երկրի պաշտպանությանը։ Արցախի ազատամարտիկների միության 7-րդ համաժողովի մասնակիցներին շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, ուղերձն ընդերցել է համաժողովին մասնակցող Երևանի քաղաքապետը։ Այսօր դիմելով Արցախի հերոսամարտը կերտած մեր եղբայրներին և քույրերին, պետք է շեշտեմ, արցախցին իր տունն է պաշտպանել և հենց դրա շնորհիվ հաղթանակած է դուրս եկել մարտի դաշտից։ Իր արտար պայքարում արցախցին միայնակ չմնաց, նրան սատարեցին հայորդիներ հայոց աշխարի բոլոր կողմերից, նեցուկ անելով Արցախի ժողովրդի դատին։ Այդ ճակատագրական ժամանակահատվածում յուրաքանչյուր հայ սրտի թրթիրով ակնկալում էր ոգևորիչ լուրեր Արցախից, հավատալով, որ մեր պայքարն արդար է, դիրքերը համուր։ Արցախի ազատամարտիկների միության եռամիա գործունեությունը բազմազան է, ռազմահայրենասիրական միջոցառումներից մինչև սոցիալ-կենցաղային ծրագրեր։ Միության կարողությունները ձևավորվում են պետական բարեգործական և անհատական նվիրատվություններից, որոնք օգտագործվում են իշխան ժողովրդի, չանտեսելով բանակի կարիքները։ Կատարվածից ամենապարտավորեցնողը եղել է 2016-ին, վտանգի պահին լինել առաջնագծում և պաշտպանել հայրենիքի սահմանները։ Նախագահ Բակո Սահակյանը գնահատում է միության վաստակը երկրի պաշտպանության գործում և հասարակական կյանքում։ Նախ եւ առաջ կուզենայի կարևորել միության տեղն ու դերը Արցախի Հանրապետության պատմության մեջ։ Խոսքը մի կազմակերպության մասին է, որը ստեղծվել է մեզ պարտադրված պատերազմի բողում, երբ մեր ժողովրդի և պետության գոյության հարցն էր որոշում։ Հենց հայրենիքի պաշտպանության համար ոտքի ելած մեր քաջարի տղաների շնորհիվ կարողացանք պատերազմի առաջին փուլում զախողել հակառակորդի հանցավոր նպատակները։ Հետագայում նրանք դարձան մեր պաշտպանության բանակի կորիզը։ Եվ այսօր Արցախի ազատամարտիկների միությունը մեր երկրի ամենամեծ ու ազդեցիկ հասարակական կազմակերպություններից մեկն է, որի կազմում ընդգրկված են հայրենիքի պաշտպանների մի լայն զանգված մարդիկ, ովքեր ներկայացնում են հասարակության տարբեր շերտեր ու սերվներ։ Իր գործնեության բոլոր տարիների ընթացքում ազատամարտիկների միությունը ակտիվորեն ներգրաված է եղել հարազատ ժողովրդի պաշտպանության գործընթացում։ Երկրին սպառնացող ցանկացած վտանգի դեպքում ազատամարտիկները ամիջապես մեկնում էին ճակատ, կաղնում զինվորների կողքին,
անտեսելով տարիքը, երբեմն էլ առողջական խնդիրները։ Այդպես եղավ նաև ապրիլյան պատերազմի ժամանակ։ Արցախի անկախությունն ու անվտանգությունը պաշտպանելու ընթացքում դժբախտաբար ունեցանք կորուստներ, այդ թվում նաև ազատամարտիկների և վետերանների շարքում։ Հավերժ փառք մեր բոլոր նահատակներին։ Նրանց անունները ոսկե տառերով են գրվել մեր պատմության էջերում, և մենք բոլորս պարտավոր ենք հիշել նրանց, շարունակել մեր հերոսների կիսատ թողած գործը։ Արցախի ազատամարտիկների միությունը կարևոր առաքելություն է իրականացնում մատաղ սերնդի հայեցի դաստիարակության ուղղությամբ, ակտիվորեն մասնակցում է հանրապետության հասարակական կյանքին, աջակցում զոհված և վիրավոր զինծառայողների ընտանիքների սոցիալ-կենցաղային խնդիրների լուծմանը։ Այս ամենը արժանի է ամենաբարձր գնահատանքի։ Ձեռքբերումների հետ մեկտեղ բնական է, որ կան նաև անելիքներ, նոր առաջադրանքների կատարման անհրաժեշտություն։ Գրեթե ամենօրյա կտրվածքով աշխատանքային շփումներ ունենալով կազմակերպության նախագահի և մյուս անդամների հետ քաջատեղյակ եմ նախատեսված քայլերին ու ծրագրերին։ Համոզված եմ, որ միությունը արդյունավետորեն է լուծելու իր առջև դրված խնդիրները։ Դրա համար առկա է համապատասխան ներուժ և պատրաստակամություն։ Պետությունն էլ իր հերթին կանի հնարավորը միությանը սատարելու և աջակցություն ցուցաբերելու ուղղությամբ։ Օրակարգի շրջանակներում Արցախի ազատամարտիկների միության 7-րդ համաժողովի մասնակիցներն ընդունել են հայտարարություն ընտրել միության վարչության անդամներին։ Դռնփակ նիստում վարչությունը Սամվել Կարապետյանին վերընտրել է Արցախի ազատամարտիկների միության նախագահի պաշտոնում, որպես առաջարկություն երկրի ղեկավարն ուշադրություն է հրավիրել քաղաքացիների առողջական խնդիրներին, համոզված լինելով, որ առաջիկայում այն ևս լինելու է միության գործունեության կենտրոնում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր